Բարև ձեզ հարցազրույցի տաղավարում այսօր զրուցելու եմ Մայրաթորի միաբան Ռուբեն Վարդապետ Զարգարյանի հետ, Աստված օգնական։ Աստված պահապան։ Խոսելու ենք իհարկե քաղաքական իշխանության հարձակումներից Մայրաթորի դեմ եւ առհասարակ վերջին օրերին կատարվող շատ խայտառակ երևույթների մասին։ Սկսենք ամենասկզբից, այս կոնֆլիկտի իրական նպատակը որն է, կոնֆլիկտ, որը հասունացել է ոչ թե 3, ոչ թե առաջին օրը, այլ 2018 թվականից ի վեր ու տարբեր դրսևորումներով մենք տեսել ենք սրացումների, հիմա կարծես թե դրա հերթական փուլն է։ Ժամանակը, ձևը եւ այն իրադրությունը, որի մեջ այսօր ապրում է մեր պետությունը եւ մեր հասարակությունը։ Ինչու հենց հիմա։ Այսօրվա իշխանությունները ժամանակին շփվում էին ամենայն հայոց հայրապետի հետ, վարչապետ, կաթողիկոս։ Այս թեման այնպես չէ, որ նոր թեմա է կուսակրոնության խնդիրը հայ եկեղեցում։ Իդեպ ձեզ ասեմ, սրանից մոտարապես 150 տարի առաջ այսպիսի քննարկումներ եղել են հայ առաքելական եկեղեցում, այն ժամանակ բարեփոխման այդ գործընթացի անվան տակ եւ կան նաեւ զեկույցներ, բավական նյութ կա, ինքս նոր չէ։ Իսկ ասեկոսեները թե անցյալ շրջանում տարբեր հոգեվորականների ուղղությամբ Այսինքն նոր չէր դա, որպես, այսպես ասած, ինչպես իրենք են ձևակերպում, օդում կախված լուրեր։ Բայց ինչու ընտրվեց հենց այս ժամանակը եւ ոչ թե ասենք այն շփումների շրջանը, որ կարող էր, եթե մարդը անկեղծ մտածում է առաքելական եկեղեցու մասին, իրեն հավատավոր զավակ է համարում։ Չէ, ես ասում եմ այն կեցվածքը, որ հիմա իրենք այդպես ներկայացնում են այդ կեղծ սրտացավությունը, որովհետև կա քաղաքական պատճառ, հիմնականում քաղաքական պատճառն է, եւ կան հարցերի մի փունջ, որոնք իմ կարծիքով մեկը մյուսի հետ առնչվում են եւ կապված են։ Կա սպառնալիք արտաքին։ Եվ այդ սպառնալիքներից մեկը հենց չեզոքացնելն է հայ առաքելական Սուրբ եկեղեցին։ Իր ազդեցությամբ։ Այսինքն, ինչպես Գերագույն հոգևոր խորհրդի հայտարարության մեջ էր ասված, ուրեմն սպասարկում են արտաքին հայատյաց ուժերի նկրտումները։ Կա ընտրությունների խնդիր, առաջիկա, եւ կա սահմանադրական բարեփոխումների հարց, որտեղ հստակ հոդված կա հայ եկեղեցու դերի բացառիկության վերաբերյալ։ Ես կարծում եմ, սա կեղծ օրակարգ է եւ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը հակված չէ ներքաշվելու այս օրակարգի սպասարկման։ Մենք մեր առաքելությունը ունենք, մենք մեր այսօրվա մարտահրավերներն ունենք եւ մեր հոգեվորականությունը ամենակարևորը, որ շեշտում եմ, միաբանությունը հատկապես համախումբ օտար բառով կոնսոլիդացված պատրաստ է դիմակայելու այս մարտահրավերի առջև եւ չսպասարկելու այն օրակարգը, որը եկեղեցու դրսից է պարտադրվում մեզ։ Ուրեմն ես որպեսզի մեր կապարանոց չհնչի այս ասածները։ Ինչ է ընդհանուր պատկերը, երբ որ մենք այդ պատգամները ստանում ենք կամ ուղերձները ստանում ենք։ Տեսեք, փորձ է արվում ստեղծել կամ վերաձևավորել եկեղեցի առանց հոգևորականության։ Քաղաքական իշխանության ազդեցության ներքո։ Երբ որ ասվում է իշխանական պատգամավորներից մեկի շուրթերով, որ դա խմբակ չէ, ինքը կարծեմ սխոտկա բառն էր օգտագործել, որ հավաքվեն իրար մեջ որոշումներ կայացնեն։ Հասկանում եք։
Այսինքն չի հարգվում նվիրապետական ամբողջ համակարգը, ժողովական դրությունը եկեղեցու։ Այսինքն եպիսկոպոսների ժողովը բնութագրվում է առ ոչինչ, սխոդկա։ Հասկանում եք։ Միջամտությունը ընտրությունների առնչությամբ կաթողիկոսի եւ ընդհանրապես հոգեվորականների։ Գիտեք սա ինչ դուռ է բացում, սա ուղղակի վերևից ներքև նվիրապետությունը քայքայելու, վերացնելու դուռ է բացում։ Այսինքն միակ ազգային կառույցը, որը այսօր կա, որը այսօր կուռ է, փորձ է արվում քանդել ներսից։ Ես ներսից հնարավոր չէ քանդել։ Գոնե ինչքան իմ գնահատականն է կամ ինչպես ես եմ տեսնում։ Դրսից։ Տեսեք, ինձ մոտ մի տպավորություն է ստեղծվում, որ մեզ ուզում են դավանափոխ անել, որովհետև չկա հայ առաքելական Սուրբ եկեղեցի առանց վարդապետության, դավանական հիմքի եւ նվիրապետական կառույցի։ Մենք բողոքական եկեղեցիներ չենք, հասկանում եք։ Հայ եկեղեցին ես դրա համար է, որ գոյատևել է դարեր շարունակ անցնելով ամեն տեսակ հարվածների ու դժվարությունների միջով։ Եվ մյուս կողմից մենք տեսնում ենք նաև, որ սա հանրապետության քայլ չէ, այլ միապետական քայլ է, որտեղ միապետներն էին միջամտում եկեղեցու գործերին։ Սահմանադրությունը շատ հստակ ասում է, որ աշխարհիկ իշխանությունները, երբ սա իմ ձևակ, սահմանադրությունը ասում է, որ եկեղեցին եւ պետությունը անջատ են, եւ պետությունը չի խառնվում հոգեվոր։ Աշխարհիկ իշխանությունները չեն կարող միջամտել հոգեվոր իշխանությունների գործերին, որտեղ դրանք իրենց գործառույթը չէ ուղղակի։ Իսկ եթե չեմ սխալվում, կառավարության յուրաքանչյուր անդամ երբ երթում էր տալիս, չէ, իրենք մեր երթումից են կարճում, որ մենք անում ենք սուրբ սեղանի առաջ Աստծուն մեր ուղված, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ օրենսդրությունը։ Հիմա ինձ ասեք, տեսնեմ, այդ սահմանադրական որ հոդվածով է իրավունք վերապահված աշխարհիկ իշխանություններին, այդ թվում առաջին դեմքին, միջամտել եկեղեցու գործերին, այդ թվում ընտրություններին։ Հայ եկեղեցին ունի իր ընտրական սիստեմը, համակարգը, լավ է, վատ է, այլ խնդիր է։ Իդեպ ձեզ ասեմ, որ ամենաժողովրդավարական, այսպես ասած, համակարգը հենց հայ առաքելական Սուրբ եկեղեցում է։ Դուք վերջերս տեսաք Հռոմի պապի ընտրությունը, որը կատարվեց ընդամենը 132 թե 133 կարդինալի կողմից, կոնկլավն է։ Իրենք ընտրում են ամբողջ կաթոլիկ աշխարհի հավատացյալները ընդունում են որպես այդպիսին։ Եվ ոչ թե ասում են, չէ, մենք պիտի, իդեպ կաթոլիկ եկեղեցին էլ է ժամանակին հարվածների ենթարկվել, երբ լիբերալները Իտալիայում եկան իշխանության, դա Մոսոլինիից առաջ էր, սկսվեց հռոմեական այդ խնդիրը, եւ նրանք էլ նույն թեզիսներն էին ասում, պետք է պապերը ընտրվեն ժողովրդի կողմից։ Այսինքն սա եկեղեցիների դեմ նոր մարտավարություն չէ, նոր երևույթ չէ, հասկանում եք, նաև ձևերը նոր չեն։ Բայց նպատակին գանք, դուք 3 հանգամանք առանձնացրիք, արտաքին մարտահրավերներ, որոնց դեմ հանդիման է այսօր հայոց եկեղեցին, եւ հենց այդ հայտարարությունների օրերին էլ վեհափառ հայրապետը Բեռնում միջազգային համաժողովի շրջանակում Արցախյան օրակարգն էր առաջ քաշում, բարձրացնում էր խնդիրներ, որոնք առաջին հերթին Նիկոլ Փաշինյանը ի պաշտոն է պիտի բարձրացներ բոլոր հնարավոր ու անհնարին ատյաններում, բայց մենք ունենք այն իրականությունը, որը ունենք, եւ դրանից առաջ եղել էր Փաշիզադեի հայտարարությունը հավակնությունների հերթական դրսևորում Ադրբեջանի կողմից, այս անգամ արդեն Մայրաթորի նկատմամբ։ Սա համընկնում էր թե Դե դուք արդեն ներկայացրեցիք, ասենք տարական գիտելիքներ ունեցող որևիցե մի քաղաքացի կարող է հասկանալ այս ամենը, չէ՞։ Եվ կարիք չեմ տեսնում, որ ես հաստատեմ կամ ժխտեմ։ Պարզ է։
Ես այլ դիտանկյունից փորձեմ նայել։ Ադրբեջանը ինչպես որ վարվում է Հայաստանի հանդեպ հիմա, նույն ձև այսօրվա իշխանությունները փորձում են վարվել հայ առաքելական Սուրբ եկեղեցու։ Մեր այսօրվա իշխանությունները, ես ցավի սիրտ եմ ասում, ամեն անգամ, երբ տեսնում եմ այդ հանդիպումները, ես շատ վատ եմ զգում, տրամադրության անկում ենք ունենում։ Ի վերջո, մեր երկիրն է ներկայացվում։ Այո, ոչ միայն հոգևորական եմ, նաև Հայաստանի Հանրապետության լիարժեք քաղաքացի եմ, այստեղ ծնված, մեծացած, անձնագրի տեր, իրավունքներով, պարտականություններով, տեսլականով ցավ ենք ապրում այս ամենի համար եւ տեսնում ենք այդ նվաստացումը, գիտեք, նվաստանում ենք մենք բոլորս։ Եվ այն ամենը, ինչ որ թշնամական պետության կամ պետությունների ղեկավարները անում են այսօրվա մեր արտաքին քաղաքականությունը իրականացնողների հետ, իրենք ուզում են նույն ձևով վարվել մեզ հետ ներսում, որովհետև ձեռքները գործիք են ընկել, ինչպես Ադրբեջանի ձեռքը ուժ է ընկել, դուք կարծում եք, որ հիմա երթման տեքստի մեջ կա նաև ինքնիշխանությունը պահելու։ Դա այդ ամեն ինչը հենց ինքնիշխանությամբ էլ փորձում են։ Հիմա ես հարց եմ տալի, այդ ինքնիշխանությունը պահվել է։ Երեք լսեցի համալսարանում մի այսպիսի արտահայտություն էր արել, Արցախը կորցրել ենք, ավելի ինքնիշխան ենք դարձել։ Գիտեք, ես քաղաքական գործիչ չեմ։ Լավ, բայց խելք ունեմ, կարդում եմ, ի վերջո կրթություն ունեմ։ Մենք այսօր ծայրահեղ անվտանգային դեֆիցիտի մեջ ենք գտնում, ճգնաժամի մեջ ենք գտնվում։ Եվ մեր ինքնիշխանությունը այսօր այլևս պայմանավորված չէ այսօրվա իշխանությունների վարած, այսինքն պայմանավորված է նրանով, որ հասել ենք այսօր։ Հետևանքն է դրա։ Պարզապես կան ուժային կենտրոններ, որոնց շահերին չի համապատասխանում Հայաստանի կլանումը թուրքական աշխարհի մեջ։ Հասկանում եք, այսինքն դա մեր նրա ձեռքբերումը չէ, այլ տվյալ ուժային կենտրոնների շահերից բխող հանգամանք։ Եվ իրենք կուտակել են հսկայական ուժ, բարեկամներ եւ արտաքին դաշտում ունեն, այսպես ասած, աջակիցներ եւ ներքին դաշտում ունեն ուժ։ Ի վերջո իրենց հասարակությունը ինչ-որ իմաստով կոնսոլիդացված է։ Հիմա ճնշում են, բռնություն են կիրառում, ինչ են անում։ Առնվազն մեկ հարցում Հայաստանի նկատմամբ կառավարման ուժեղ համակարգ կա, ինչը մենք չենք տեսնում այստեղ։ Հիմա այս գործիքակազմով թշնամական պետության ղեկավարը խոսում է մեր ղեկավարության հետ, այսինքն մեզ հետ։ Ինքը այդ մոդելը փորձում է կիրառել մեր նկատմամբ, տիրապետելով ուժային կառույցների եւ այն գործիքակազմին, որ այսպես ասած տրվել է իրեն, բայց պիտի հիշեցնեմ, որ սահմանադրությունը եւ օրենքները հստակ սահմանում են, թե որն է որևիցե պաշտոնյայի լիազորությունների եւ պարտականությունների շրջանակը։ Եվ խոսեցիք սահմանադրության փոփոխության մասին ու եկեղեցու առանձնահատուկ բացառիկ դերակատարության մասին, արդեն մասնագետների կողմից, այդ թվում իրավաբանների, հնչել են կարծիքներ, որ այս կեղտոտ արշավի թաքնված նպատակը գուցե հենց դա է՝ հասնել նրան, որ Բաքվից թելադրված սահմանադրության մեջ հայ առաքելական եկեղեցին չունենա այն դերակատարությունը, որը ամրագրված է գործող սահմանադրության մեջ եւ որը շեշտված է նաեւ անկախության հռչակագրում։ Այս առումով ինչ նպատակ կհետապնդի իշխանությունը փորձելով հասնել այդ դրույթին, այսինքն սա էլ ենք դիտարկում արտաքին պատվերի շրջանակում, թե սա նաեւ ներքին կոնսոլիդացիայի վերջին օղակը փորձել կտրելու ինչ որ գործողություն կարող է լինել։ Երկուսն էլ հնարավոր է։ Ես հակված չեմ մտածելու, որ որևիցե մի իշխանություն իր արժև նպատակ է դրել արտաքին օրակարգ սպասարկելու։
Քավլիցի, դեռ դրական ենք մտածում։ Խնդիրն այն է, որ չեն կարողանում դրա համար են զիջում։ Չեն կարողանում, չեն ուզում իշխանությունը թողնել եւ դրանով, որպես իրենց իշխանությունը պահեն, դրանով նպաստում են արտաքին օրակարգի սպասարկմանը։ Ես դեռ այսպես եմ մտածում։ Դուք իհարկե լավատես եք։ Խնդիրը այստեղ հենց դա է։ Իսկ եթե կա արտաքին վտանգ, իսկ կա ու միշտ է եղել։ Ուրեմն առաջի խնդիրը, որ պիտի արվի, դա հասարակության համախմբումն է, բոլոր շերտերի։ Եվ այդ թվում բոլոր այն պատմական հաստատությունների, որոնք մեծ դերակատարություն կարող են ունենալ։ Օրինակ, որևիցե մեկը կարող է թերագնահատել եկեղեցական դիվանագիտությունը մեր, ասենք, այս անկախության ամբողջ տարիներին, որ աջակից է եղել մեր պետության դիվանագիտությանը։ Այսինքն այսպիսի մարտահրավերների առաջ կանգնել անվտանգային, ես կասեի նույնիսկ գոյութենական եւ հրաժարվել այն բոլոր աջակցություններից, առանց այն էլ մենք դրսում աջակցություն չունենք։ Ներսում էլ մեզ զրկում ենք մյուս բոլոր կենսական ավիշներից։ Ինչի վրա ենք հույսներս դնում։ Սա իդեպ ինչ որ մենք այսօր խոսում ենք այստեղ, ես դժվար եմ հավատում, որ կլսեն այն մարդիկ, որոնց ուղված է խորհրդորը, բայց մեր հասարակությանն է հատկապես ուղված եւ հատկապես մեր եկեղեցու հավատացյալ ժողովրդին, ովքեր հայ առաքելական Սուրբ եկեղեցի անդամն են։ Գերագույն հոգևոր խորհրդի հայտարարության մեջ հստակ գնահատական է տրված։ Եվ այդ հայտարարության մեջ կար նաև կոչ համապատասխան մարմիններին այս ամենի առաջն առնելու։ Ենթադրենք այս կոչից կամ կարող ենք եզրակացնել այս կոչից, որ հայ առաքելական եկեղեցին ինչ որ փուլում կարող է գնալ նաև իրավական ճանապարհով, որովհետև առաջին դեմքերի մակարդակով հնչեցվում են հայտարարություններ, որոնք իրենց մեջ ըստ էության պարունակում են նաև հանցագործության մասին հաղորդում, ընդ որում շատ ծանր հանցագործության մասին։ Ես նկատի ունեմ Աննա Հակոբյանի հայտարարությունը մանկապղծության վերաբերյալ։ Այս առումով ինչ քայլեր պիտի ձեռնարկի եկեղեցին կամ պատրաստվում է արդյոք ձեռնարկել։ Այստեղ շատ հստակ գրված է. հարկ չկա եկեղեցին ներքաշելու արհեստական օրակարգերի մեջ, ինչ որ քիչ առաջ ներկայացրեցի, եւ մղելու հակադարձման գործողությունների։ Այսինքն, եթե շարունակվեց, այս հակադարձման գործողությունները ենթադրում են, որ պետք է լինեն։ Հիմա չգիտեմ ինչ ֆորմատով, ինչ ձևաչափով։ Ինչ վերաբերում է այն մեղադրանքներին, գիտեք, ինձ այդքան ցավ չի պատճառում, որ ինձ են վիրավորում որպես հոգևորականի, որքան այն իրավական, հոգևոր, բարոյական ճգնաժամը, որ ստեղծվում է նման պարագաներում։ Հիմա տեսեք, ես ուզում ձեր ուշադրությունը հրավիրել իրավական կողմի վրա, որից բխելու է նաև մնացած բոլոր դրսևորումները հասարակական, բարոյական, հոգևոր, անվտանգային։ Երբ որ կա հայտարարություն, որը քրեական հոդվածի տակ ընկնող մեղադրանք է։ Հակառակը իդեպ նույնպես սուտ մատունությունը։ Բայց այստեղ մեղադրանքը որոշակի անձի կամ որոշակի անձանց մասին չէ։ Սա մեղադրանք է ամբողջ հոգևորականությանը։ Դա բացառություն նույնիսկ արված չէ։ Կառույցին։ Կառույց չասենք, ամբողջ այդ ոնց որ ասենք մեկը անպատվի բժիշկներին, որոնք սպիտակ խալաթ են ակել։ Ասենք օրինակ մեկը ասի, որ բժիշկների խալաթի տակ մարդասպաներ են թաքնված, ոստիկանների համազգեստի տակ կաշառակերներ, չգիտեմ եւ այլն, հասկանում եք։ Եթե սա իրավական գործընթացի չի տանելու, երկու կողմից էլ բռնվելու տեղ չկա, կամ գրանցվել է այդ քրեական դեպքը, կամ այս կողմից սուտ մատնությունը։ Հասկանում եք։
Եվ եթե իրավական կառույցները չեն արձագանքում, իրենք պիտի հասկանան, որ սա բերելու է իրավական վախ կանալիայի։ Ով ինչ ուզի ասելու է։ Այո, սա դուռ է բացում դրան, որ ով ինչ ուզի կարող է ասել եւ պատասխան չտալ։ Ես ավելին ձեզ ասեմ, սրա այս երևույթը գրանցվել ավելի վաղ։ Հիմա սա մեզ է ուղված, բայց այս մենք արձագանքել ենք գրառումներով, հիմա ես չեմ հիշում, որտեղ վաղ է տեղի ունեցել այդ իրադարձությունը։ Մտածեք, երբ որ դիմացինը հայոյում է մեկին եւ մյուսը հարվածում է, հատկապես հարվածելուց հետո պատճառում է վնասվածք։ Լավ։ Ես երկար տարիներ բանտային հոգևոր ծառայության մեջ եմ եղել։ Եւ ես հանդիպել եմ, հիմա էլ կան մարդկանց, որոնք հենց այս իրադրության պատճառով են հայտնվել կամ ազատազրկման վայրում, կամ դատապարտվել են եւ պրոբացիայի տակ են։ Այսինքն դիմացինը հայոյել է, արձագանքը եղել է ֆիզիկական բռնություն։ Եվ սա բերել է հետևանքների քրեական պատասխանատվության տեսքով։ Դուք նմանատիպ դեպք չեք հիշում, որ կատարվեց հայոյանք, կամ գոնե ասում էին, որ հայոյանք է եղել փողոցում, կամերաների առաջ, եւ պաշտոնյայի կողմից տեղի ունեցավ բռնություն։ Այո։ Ունեցավ հետևանք։ Սա խտրականություն չէ։ Իհարկե։ Այսինքն այս երկրում գոյություն ունեն A կարգի մարդիկ եւ B կարգի մարդիկ, սա բռնություն չէ, խտրականություն չէ։ Գիտեք, երբ որ մենք օրենքներին եւ սահմանադրությանը ունենում ենք այսպիսի վերաբերմունք, սա հենց ամենամեծ հարվածն է եւ վտանգն է եւ պետության, եւ պետականության, եւ անվտանգության, եւ հասարակության բարոյականության։ Այս հարցերով զբաղվեք, որը ուղիղ ձեր պարտականություններն են, կամ եկեղեցիները բնորոշվեցին որպես չուլանացում։ Չուլանացումը ինքը գործընթաց է, բառը ինչ է նշանակում, որ դա process է տեղի ունեցել եւ մենք շարունակում է տեղի ունենալ։ Այսինքն չուլաններեն ամբողջությունը կոչվում է չուլանացում կամ process է, որը տանում է չուլանացման։ Եվ այս գնահատմանը հետևեցին նաև պետական պաշտոններ զբաղեցնող որոշ չինովնիկների մարդկանց բուրըն պաշտպանությանը։ Դե կոճակը սեղմվել էր։ Դե ես չգիտեմ, ես ուղղակի դիտարկում եմ արել եւ տեսել բուրըն պաշտպանությանը։ Մեկը նկար է դրել երկու անասուն դեմ դիմաց չոքած են խորանի առաջ։ Նախ որ նկարը շատ հին է, եւ երկրորդը այդ սրբատեղին հուշարձանների պահպանության իրավազորության իրավասության տակ է, այսինքն դա հայ առաքելական եկեղեցու իրավազորության տակ չէ, որ ինքը գնա այնտեղ չթողնի կովերը մտնեն։ Դուք հասկանում եք որակը, մանիպուլյացիա, որակը եւ մնացած, այսինքն եւ այդ պաշտպանությամբ հանդես եկողը մեր նախարարություններից մեկն է ղեկավարում։ Ես բազմաթիվ օրինակներ այսպես ես կարող եմ բերել, օրինակ ավականուց Երևանի իշխող հենց թմից տարիներ առաջ զանգ եմ ստանում, որ կանխեք, այսինչ խաչերի տեղադրում է մեր բարձրակ շենքերի կտուրների, ինչ գիտեմ, ճանապարհների։ Ասում եմ, սիրելիս, դա ձեր գործն է կանխելը։ Հայ եկեղեցին չի քաջալերում նման բաները։ Եվ հատկապես այդ տանիքների վրա դրված խաչերը չի օծում կամ օրտում, այսինքն դրանք խաչ չեն իրականում ըստ հոգևոր ընկալման։ Կամ եթե ասենք նույնիսկ եթե որոշակի տեղերում, ասենք գյուղերի սկզբնամասերում կա, մի թողեք։ Դա ձեր լիազորությունն է, ձեր իրավազորությունն է, միայն խաչերը չէ։ Ես որպես այս երկրի քաղաքացի բողոք ունեմ։ Այս պարկած ոստիկան են ասում ժողովրդական։ Ո՞վ է դրանք անում։
Այդ ցայտ աղբյուրները, որ ամեն զոհվածի համար ճանապարհ, ով է անում սա։ Դե երկրում տոտալ քաոս է։ Դուք հասկանում եք, սա պետական կառավարման համակարգի խնդիր է։ Եվ եթե մենք տեսնում ենք, ով որտեղ ինչ ուզում անում է, սա նշանակում է, որ համակարգը չի աշխատում։ Որ չի աշխատում, բոլորս ենք տեսնում ու առաջին հերթին տեսնում ենք այն անվտանգային խնդիրների աճող ուղղակի բազմազանությունից, որոնք օրեցօր ավելի են մոտենում մայրաքաղաքին եւ ամփոփելով ժամանակը մեր սպառվում է, կուզեմ անդրադառնալ Նիկոլ Փաշինյանի մեջբերումներին Սաղմոսներից, նա եկեղեցու նկատմամբ գրեհիկ հռետորաբանությամբ այս արշավը համեմում է կոնկրետ Սաղմոսներից մեջբերումներով, գուցե նաեւ կոնտեքստից կտրված։ Ինչու է դա անում։ Տեսեք, ինքը դրանով եւ շահում է կրոնական մյուս հարանվանությունների հետևորդներին, դա ասում եմ, կա էլեկտորատի խնդիր, մյուս կողմից ուզում է ցույց տալ, որ իսկապես ինքը հայ-առաքելական եկեղեցու զավակ է մեր քաղաքականապես մոլորյալ հավատացյալների այսպես ասած համակրանքը շահելու։ Ես այս առումով, քանի որ իրենք շատ են դա շեշտադրում, ասեմ, թե հայ-առաքելական եկեղեցու հետևորդը, որ այդպես, իդեպ այս արշավը, որ սկսվեց, մենք էլ հասկացանք կառավարության բոլոր անդամները սկսեցին հայ-առաքելական եկեղեցու զավակներ դառնալ։ Ես չգիտեմ, քանիսն են մկրտված, քանիսը մկրտված չեն, այն հայտնի ոչ առաքելական եկեղեցու անդամը կա, ոնց որ ինքն էլ է ուզում դառնա։ Ուրեմն հայ-առաքելական եկեղեցու զավակ, եթե զավակ ես, դու չես կարող հաղորդության մեջ չլինել եկեղեցու ամբողջության հետ։ Թող ասեմ տեսնեմ որտեղ են գնում Սուրբ Պատարագի եւ որտեղ են հոգեվորականի ձեռքից Սուրբ հաղորդություն ստանում։ Սա ամենակարևոր, այսինքն մկրտված լինել դեռ չի նշանակում ուրեմն հայ առաքելական եկեղեցու անդամ լինել եւ թափահարել քո իրավունքները։ Նա տեսնեմ դու որպես հայ առաքելական եկեղեցու զավակ հաղորդության մեջ ես, հաղորդության մեջ չես։ Երկրորդը պահում ես հայ առաքելական եկեղեցու ուրեմն կարգ ու կանոնը։ Ընդունում ես ինձ որպես հոգևորական իմ տիտղոսով, չէ՞, իմ ասում ես առաքելական եկեղեցու զավակ եմ, բայց հայոյում եմ կամ հայոյախառը բառապաշարով դիմում եմ հոգևորականներին, անուն ազգանունով, ավազանի անունով, աշխարհիկ անուն ազգանունով, երբեմն էլ համեմված հայոյախառը պիտակներով։ Մյուսը հայ առաքելական եկեղեցու անդամը կամ անդամ կառավարությունը հայ եկեղեցու դասագիրքը դպրոցներից կհաներ եւ այսպես հասարակությանը կմոլորեցնել ասելով որ բաշխում ենք մյուս, չգիտեմ, դա հայ ժողովուրդի պատմությունն է, հայ եկեղեցու դա նույնն են եւ այլն։ Կամ հայ առաքելական եկեղեցու անդամը սարդարապատում ուժայինների միջոցով սև բերետների կկասեցներ հոգևորականների մուտքը, կարգելեր հոգևորականների մուտքը սարդարապատ, ես այնտեղ եմ եղել։ Իմ մուտքը կասեցվել է։ Իմ իրավունքները ոտնահարվել են եւ ոչ մի արձագանք չկա։ Հասկանում եք։ Ու հիմա եկել է ժամանակը ուղերձները ստացել են եւ իրենք հայ առաքելական եկեղեցու անդամ են խաղում։ Դիպչելով ամենանուրբ հարցերից մեկին, որի առաջ հայ առաքելական եկեղեցին 1700 տարի տարբեր ժամանակներում կանգնած է եղել։ Եվ չի ընկրկել։ Եվ չի ընկրկել։ Եվ վստահաբար այս անգամ էլ հայտարարության մի կետի եմ ուզում անդրադառնալ, այստեղ կոչ կա։ Դուք իհարկե շատ հաճախ չեք ուզում դա ընդունել, բայց մարգարեական ընդունեք այս կոչը։ Եկեղեցու դեմ նախաձեռնված այս ինչ որ կար, հղի են կործանարար հետևանքներով եւ սպառնալիք հայոց պետությանը։ Հատկապես թող ժողովուրդը սա ուշադիր լսի։ Պատմության մեջ բազմաթիվ դեպքեր կան, բայց ես մեկը կառանձնացնեմ։ Այն էլ ոչ մեր պատմությունից եւ ոչ մեր կրոնից։ Քրիստոսի խաչելությունից մոտարապես 35 տարի հետո խաչելությունը արվեց, որ խաղաղվեն։ Ճշմարտությունն ու արդարությունը զոհաբերեցին ու խաղաղություն լինի բոլոր կողմերում, բայց հետո հասկացանք, որ չկա այդ խաղաղությունը։ Զելոտներ կային, որոնք գրավել էին Երուսաղեմի տաճարը 60-ականներին եւ այլանդակություններ էին անում։ Միջամտում էին քահանայապետի գործերին եւ այլ։ Երբ որ
ընթացք տրվեց, այսինքն այդ գործողությունները կատարելու ընթացք տրվեց պաշտպանելու տաճարը եւ քահանայապետությունը հրեական, ոչ թե մեր, տարբեր են դրանք։ Ընդ որում հրավիրեցին ուրիշ ազգի ներկայացուցիչների կամ եդոմացիներին եւ կարողացան հասնել նրան, որ քահանայապետին օծված այնտեղ դա շատ հարգալից երևույթ Դավիթ Հողոցյալի վրա ձեռք Բարսաստողին գլխատեց ուղակի քահանայապետին քարշ սպանեցին եւ քարշ տվեցին Երուսաղեմի փողոցներով նետելով այդպես անթաղ խոսքը Ջոշուա կամ Եշուա բեն Գամաղիելի մասին է ուղիղ մի քանի տարի հետո Երուսաղեմը կործանվեց եւ տաճարը ավերվեց, որից լացի պատն է մնացել 2000 տարի պատանջվեց, որ այդ ժողովուրդը կարողանա իր պետականությունը վերականգնի սա զգուշացում է մարգարեական որ Մայրաթոր Սուրբ Էջմիածնից լսվում է եւ հորդորս է որ մեր հատկապես մեր հավատացյալները լսեն սա Շնորհակալ եմ զրույցի համար, կարծում եմ այս զրույցը լույս սփռեց այն ամենի վրա, ինչ կատարվում է նաև նրանց համար, որոնք մոլորության մեջ էին եւ ինչ-ինչ ազդեցությունների տակ գուցե փորձում էին որպես իրականություն ընդունել այն, ինչ այս օրերին փորձում է իրականացնել քաղաքական իշխանությունը։ Շնորհակալություն, հարցազրույցին սպասեք վաղը։